հայ-ամերիկյան պայմանավորվածությունները ըստ իս ունեն համազգային եւ համապետական կարեւորություն։ Եւ դրանք չեն կարող կախված լինել բացառապես մեկ քաղաքական ուժի ընտրվել չընտրվելու հեռանկարից։ Շատ կարևոր է, որպեսզի շատ քաղաքական ուժեր լինեն խորհրդարանում, որոնք աջակցում են օգոստոսի 8-ի օրակարգը։ Ընդհանրապես կարևոր է, որպեսզի այդ օրակարգը քաղաքական անհատներից, քաղաքական ուժերից կախված չլինի։ Մենք ինստիտուցիոնալ հիմքերի վրա պիտի դնենք այդ պայմանավորվածությունները, որպեսզի կարողանանք անայլընտրանք դարձնել դրանք, որտեղ դրա այլընտրանքը Հայաստանի կործանումն է։ Մենք տեսել ենք դրա այլընտրանքը որն է։ Եթե մենք նոյեմբերի 9-ի հայտարարությանը վերադառնանք, մոռանանք Հայաստանի պետականության մասին, մոռանանք հայկական պետականության ամբողջականության մասին, տարածքային ամբողջականության մասին։ Հետևաբար, այստեղ շատ կարևոր է, թե մենք ներսում ինչպիսի դիրքավորում կունենանք։